23 տարի անազատության մեջ գտնվող դատապարտյալ Մհեր Ենոքյանին ներում շնորհելու վերաբերյալ տեղեկությունը մեծ զայրույթ է առաջացրել հատկապես բժիշկների շրջանում։ Կառավարության շենքի դիմաց բողոքի ցույց անցկացնող բժիշկները պահանջում են ներում չշնորհել ծմա դատապարտյալին։ Այստեղ եմ, որ սատարեմ իմ վաղեմի բարեկամների, իմ ուսուցչի ընտանիքին, Աղաջանովների։ Այստեղ եմ, որ հարգեմ իմ մանկության ընկերոջ հիշատակը, Յոսիֆ Աղաջանովի հիշատակը, ցնցգծեմ, որ նման չարագործությունը աններելի է երեխայի արևանգումը եւ դաժան սպանությունը։ Բողոքի ակցիային միացան նաեւ իրավապաշտպաններ։ Արցախի մարդու իրավունքների նախկին պաշտպան Ռուբեն Մելիքյանը նշեց, որ եկել է Աղաջանովների ընտանիքի հետ ծանոթանալու եւ իրավաբանական օգնություն ցուցաբերելու առաջարկով։ Սա նաեւ բացի կոնկրետ դեպքից պետք է առիթ եւ խթան լինի, որպեսզի պարտադիր մենք փոփոխություններ անենք մեր օրենսդրության մեջ, հաշվի առնենք դժողի շահերը։ Մենք դատապարտյալների շահերը հաշվի ենք առնում, դա կարևոր է, բայց պետք է հավասարակշռված ձևով նաև հաշվի առնվեն առանձնապես ծանր հանցագործությունների դժողների շահերը։ Մհեր Ենոքյանին ներում շնորհելու դեմ անցկացվել է ստորագրահավաք։ Համացանցում անցկացված օնլայն ստորագրահավաքին միացել է մոտ 3500 մարդ։ Տարբեր բուժհաստատություններում աշխատող մոտ 1300 բուժաշխատողներ եւ դասախոսներ մասնակցել են համացանցից դուրս անցկացված ստորագրահավաքին։ Սպանված Իոսիֆ Աղաջանովի հայրը կառավարության ներկայացուցչին հանձնեց վարչապետին ուղված նամակը եւ հավաքված ստորագրությունները։ Գիտեք, ծանոթացեք եւ մեզ պատասխան տվեք, թե մենք ինչ սպասելիքներ ունենք այդ գրածի համար։ Պատասխան դուք էս պահին եք սպասում։ Դե հիմա ինչ ունենք։ Էս պահին չի լինի պատասխան։ Չէ, գոնե հույս կա, մենք կընտրում ենք, որ մեզ ընդհանրապես կմուտքագրվի, պաշտպանել կզեկուցի։ Այստեղ մենք կընտրում ենք, որ մեզ ընդունեն եւ լսեն։ Սա իհարկե մեկ ընտանիքի վիշտ է, բայց ողջ հասարակության խնդիրն է սա եւ անհապաղ պետք է այս հարցը լուծվի։ Դա մարդասպանը իրավունք ունի սովորական մարդկանց հետ նույն հարթակի վրա գտնվել։ Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի նախկին խորհրդական Նարեկ Մալյանը օրերս համացանցում հրապարակել էր մի տեղեկություն, ըստ որի ծմա դատապարտյալի կինը Զարուհի Մեջլումյանը նրան պաշտպանելու համար գրանտ է շահել եւ մեծ գումարներ վերցրել։ Սորոսի գրանտի մասին տեղեկությունը դրված է Սորոսի պաշտոնական կայքում, դա Սորոսի պաշտոնական կայքից է այդ գրանտի տեղեկությունը։ Տարիներ շարունակ մարդասպանի կինը լկտիորեն խաբել է հասարակությանը, կառուցել է ստի եւ կեղծիքի պատ եւ դրա դիմաց վճարվել է։ Նարեկ Մալյանի խոսքով բողոքի ակցիան խորհրդանշական է։ Բժիշկները փորձում են առողջացնել հասարակության հիվանդ հատվածին, քանի որ հասարակության մի որոշ մասը պաշտպանում է եւ կանգնած է ոչ թե ուժողի ընտանիքի, այլ մարդասպանի կողքին։ Հանրությունը հիվանդ է, հանրությունը հիվանդացրել են փողի դիմաց տասնյակ 10 տարուց ավել, կեղծիկ եւ սուտ տարածելով, անաչառ լրագրողի դիմակ հագնելով, անշահախնդիր լրատվության անվանտակ եւ շատ խորհրդանշական է, որ այսօրվա ցույցը, այսինքն սկիզբը հանրության առողջացման կազմակերպել են բժիշկները։ Մհեր Ենոքյանը ոչ միայն չի ուղվել, այլ տարիների ընթացքում ավելի վտանգավոր է դարձել, ասում է Նարեկ Մալյանը։ Ինչ վերաբերում է Զարուհի Մեջլումյանին, ապա Մալյանի բնորոշմամբ նա ընդամենը մարդասպանի զոհ է եւ մեծ գին է վճարում նրա PR-ով զբաղվելու եւ արդարացնելու համար։ Արթուր Հակոբյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։